շարունակվում է 3 նամակ բելայց հեռուստասերիալը։ Հեռուստասերիալի հիմնական զարգացումները այժմ կենտրոնացած են Անայի կերպարի շուրջը, ով խնամակալ չունենալու դեպքում կհայտնվի մանկատանը, բայց երևի թե Անային չեն թողնի, որ մանկատանը մնա։ Մեծ հավանականությամբ Անային խնամակալ կդառնան կամ Բելլան, կամ Ագնեսը, կամ էլ Ռուբենը։ Իսկ ինչ վերաբերվում է Ռոմանին, երևի թե Իլյոնայի մահվան մեջ Ռոմանի մատը խառն է, իսկ Ռիպան և Ալինան հանդիսանում են վկաներ, և այդ է պատճառը, որ Ռիպան այդքան վախեցավ, երբ իմացավ, որ Ասկոն հետաքրքրվում է Իլոնայով։ Եվ պատահական չէ, երբ սերիաներ առաջ Ասկոն Ռիպային ասաց, որ ամեն ինչ գիտի իր մասին, այսինքն Ասկոյի հիմնական նպատակը եղել է և շարունակում է մնալ այն, որ Ռիպայի միջոցով կկարողանա իմանալ ճշմարտությունը։ Իսկ թե Ագնեսը ինչ կապ կարող է ունենալ այդ պատմության հետ, որ Ռոմանը փորձում է Ագնեսին իր կողքը պահել, կիմանանք դիտելով հաջորդ սերիաները, դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։